Յուրի Վարդանյան լեգենդն իր անունը ոսկե տառերով է դրոշմել համաշխարհային սպորտի պատմության մեջ։ Իր կարիերայի ընթացքում Վարդանյանը 3 անգամ, այդ թվում եւ օլիմպիական խաղերում 1 երեկոյի ընթացքում 5 ռեկորդ է սահմանել, երկամարտի ցուցանիշը հասցնելով ռեկորդային 405 կիլոգրամի։ 1976 թվականին Յուրի Վարդանյանը դարձել էր աշխարհի երիտասարդական առաջնության աղթող, իրենից հետ թողնելով բուլղարացի Բլագոյ Բլագոևին, սակայն խորհրդային միությունը որոշեց Յուրի Վարդանյանին չուղարկել օլիմպիական խաղեր, իսկ Բլագոևը նվաճեց օլիմպիական չեմպիոնի տիտղոսը։ 1980 թվականին խորհրդային միությունում կայացած խաղերում գյումրեցի Ձյուցյազնը հաղթեց շլացուցիչ փայլով, 1984 թվականին խորհրդային միությունը բոյկոտեց Միացյալ Նահանգներում անցկացվող օլիմպիական խաղերը, փոխարենը կազմակերպելով բարի կամքի խաղեր։ Յուրի Վարդանյանը այդ խաղերում նույն երեկոյի ընթացքում մոտ 50 կիլոգրամ ավել քաշ բարձրացրեց, քան Լոս Անջելեսում օլիմպիական չեմպիոն հրճակված ծանրորդը։ Նա կարող էր նաև օլիմպիական չեմպիոն դառնալ 1988 թվականին, բայց այս դեպքում էլ խորհուրդների երկիրը որոշեց մրցավայր ուղարկել ազգությամբ կորեացի Կիմին, ով սակայն վնասվածքի պատճառով այդպես էլ Սեուլ չհասավ։ Յուրի Վարդանյանը փաստորեն շատ հանգիստ կարող էր դառնալ օլիմպիական խաղերի քառակի չեմպիոն։ 2013-14 թվականներին նա եղել է սպորտի եւ երիտասարդության արծերի նախարար, ապա Վրաստանում Հայաստանի դեսպան։ Պարգևատրվել է մի շարք մեդալներով, այդ թվում աշխատանքային կարմիր աստղ, Սուրբ Մեսրոպ Մաշտոց եւ այլն։ Այժմ քննարկվում է նրա մարմինը Հայաստան տեղափոխելու հարցը։ Գևոր Ղազարյան, Արամ Մնացականյան, Լուրեր։